Շնորհակալություն, պարոն Հովանիսյան, նախագծի վերաբերյալ իմ դիրքորոշումը ես իմ ելույթում կհայտնեմ, ինչը իհարկե միանշանակ լինելու է դրական, քանի որ հնարավորություն են ձեռվել ձեզ դիմել հարցով, ես բարձրացնում եմ մի հարց, որի վերաբերյալ 3 այսօր եւ տևական ժամանակ ես տանում եմ մեր հայրենակիցների նամակները եւ առաջարկությունները։ Խոսքը վերաբերում է համաներմանը։ Վերջի անգամ Հայաստանում համաներում հայտարարվել է 2013 թվականին։ Մենք բոլորս էլ հասկանում ենք, որ մեր քրեակատարողական հիմնարկները գեր ծանրաբեռնված են, ավելին բազմաթիվ կալանավորներ կան, որոնց ես հանդիպել եմ եւ առաջիկա օրերին նորից հանդիպում ունեմ Արմավիր քրեակատարողական հիմնարկում, ակնհայտ է, որ նրանց հանրային այսպես վնասակարության աստիճանը այլևս ժամանակավրեպ է բազմաթիվ հոդվածների դեպքում։ Ի վերջո պիտի արձանագրենք, հայտարարվել համաներում եղել է վերջի անգամ 2013 թվականին։ Հարցս հստակ է, նախատեսվում է կառավարությունը իր օրակարգում ունի համաներման նախաձեռնությամբ ազգային ժողովին դիմելու առաջարկ, թե ոչ, որտեվ այս առաջարկով ես ինքս որպես ազգային ժողովի պատգամավոր գրավոր դիմել եմ նաև հանրապետության վարչապետին։ Շնորհակալ եմ։ Համաներման հետ կապված հարցը քննարկման փուլում է, թե ոչ, ես այսօր չեմ կարող դրա մասին խոսել, նախ ինքը ունի գաղտնիության ռեժիմ, այսինքն ինքը մինչև վերջին րոպեն գաղտնի է լինելու հասարակությունից։ Բնականաբար համաներման արդյունքում քրեակատարական հիմնարկների բեռնաթափում կլինի, եւ այս առումով ես ուղղակի ասեմ, որ շահագրգիռ անձանցից մեկը նաեւ արտահայտության նախարարությունն է, որովհետեւ քրեակատարական ոլորտը գտնվում է արտահայտության նախարարության իրավասության ներքո։ Շնորհակալություն։ Արձագանքի համար Նաիրա Զոհրաբյան։ Շնորհակալություն, այդուհանդերձ որպես ազգային ժողովի պատգամավոր կրկին հնչեցնում եմ իմ առաջարկը, համաներում այսօր իրապես անհրաժեշտ է, եւ քանի որ մշտապես զբաղվում եմ կալանավորների խնդիրներով, կարծում եմ սա օրենքում փոփոխություն է ենթադրում, եւ հրավիրում եմ ձեր ուշադրությունը ցմաղների եւ առավել ծանր հանցագործությունների դեպքում։ Գիտեք, որ կալանավորը զրկված է իր հարազատի մոր, մայր, ծնող, երեխա, ցավոք սրտի, այո, նաեւ երեխա հուղարկավորությանը մասնակցելուց։ Չեք կարծում, որ այստեղ մենք ծայրահեղ խստացված է մեր օրենսդրությունը այս առումով, եւ դա եւս վերանայման կարիք ունի, որտեւ 3 ես մի կալանավորի համար դիմեցի արդարադատության նախարարին, եւ իհարկե պատասխանը օրենքի շրջանակում այն էր, որ առավել ծանր հանցագործության դեպքում ուղղակի կալանավոր իրավունք չունի մասնակցելու իր հոր հուղարկավորությանը։ Սա է, եւ կարծում եմ այստեղ եւս մենք պիտի առավել ժամանակակից երկրների քրեական օրենսգրքերին համահունչ դարձնենք։ Ես նորից եմ կրկնում, պատժի առավելագույն խստացումը եւ այդ մարդկանց քրեակատարողական հիմնարկներում պահելը, վստահ եմ, դուք եւս ունեք անցկացված մոնիտորինգ, չեմ կարծում, որ խիստ ամենաարդյունավետ տարբերակն է նրանց այնուհետև կյանքին հանրությանը ինտեգրելու համար։ Շատ ավելի ճկուն ժամանակակից մեթոդներ կան այդ մարդկանց, հատկապես նրանց, ում արարքը այսպես հանրորեն ծանր կամ քրեական օրենսգրքով առավել ծանր չէ, ինտեգրելու կյանքին։ Շնորհակալություն, Տիկին Զորաբյան։ Ցմաղների պահման պայմանների հետ կապված հարաբերությունները փոփոխման ենթակա են, եւ մենք արտահայտության նախարարությունը այս առումով շարունակաբար միջոցառումներ է ձեռնարկում։ Վերջին նախագիծը, որը ներկայացվեց կառավարության քննարկմանը, դա ցմաղ հազատազրկվածների տեսակցությունների թվի կրկնապատկումն էր, եւ մեր ինֆրաստրուկտուրայի զարգացման հետ մեկտեղ անվտանգության ապահովման համակարգերի զարգացման մեկտեղ մենք ընդլայնում ենք նաև ցմա ազատազրկված անձանց իրավունքները։ Հետագայում, եթե այդ անվտանգության հարցերը լուծվի, բնականաբար մենք կարողանանք նաև նրանց թույլ տալ մասնակցելու, օրինակ, հուղարկավորությանը։ Շնորհակալություն։